Ընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր մայիսի 9-ն է հักտanakների օրը։ Հավո պետք է արձանագրենք, որ այս տարի այո, մենք նշում ենք հักտanakի օրը առանց շուշի, բայց ես մի գերառում եմ արել եւ ուզում եմ այդ գերառման <coughs> համատեքստում նաեւ կը քննել հիմա, որ Պետք է դրանից վհատվել, պետք է ուղակի այդ հաղթանակներով ողջ շնչվել եւ azga ինքնամակերման միջոցով պատրաստվի նոր հաղթանակների։ Ինստուում է վերօնագրից արդեն հասկացակ թե հիմնական բուն թեման ինչին է նվիրված լինելու կամ ավելի ճիշտ Երևի թե ավելի ճիշտ կլինի ասեմ, ինչին է նվիրված լինելու, որովհետև նրանց ով ասելու ցանկությունն անգամ չունեմ, հոսքը վերաբերելու է երկրի տիվ 1 հանցագործ արյունարբու բոլորից կողմից հայտնի አልբանացի, իդեպ ինքնախոստովանական հայտարարությամբ አልբանացի հրճակված Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի պաշտոնը զավթած Ռոբերտ Քոչարյանին եւ իհարկե քաղաքական իմպոտենտ Ռոբերտ Քոչարյանին <th>վիշով նողածրած ժավելով եսպես մակրած Նիկոլ Փաշինյանին Ես խնդրում եմ բոլորիցը տանխտիր ուղղյալ յոթերովս սկիզվեք, որովհետև համոզված եմ, ինչպես ես, այնպես էլ դուք, իրենի հայրենակիցներ, ուղղակի նողքանք եք ապրում, երբ տեսնում եք հանցագործ Ռոբերտ Քոչարյանին, անդիմադիր դիրքերից հանդես գալուց, եւ իհարկե քաղաքական իմպոտենտ Նիկոլ Փաշինյանին, որ թույլ է տվել նմանատիպ հանցագործը Երևանի փողոցներում զբոսնի Եվ դեռ մի բան էլ ազատության հրաապարակում հանրահավաք գ라վիլի ու խոսի կռելու մասին ինչպես ինքն է ասում ես կարող եմ ձեզ ամբաստանյալ Քոչարյան ասել հետեւյալը որ դուք ունեք կռելու մի բան դա պատիժն է եւ կոճեմանում ձեզ այս 42 օրը հետ հաշվարկ ինչպես դուք եք հետ հաշվարկ սկսել Օրվա իշխանություններին հերաշնելու առումով ես սուղակի ձեզ կոչ եմ անում հետ հաշվարկ այսօրվանից սկսած սկսել եւ պատրաստվել քրյակատարողական հիմնարկ անվերադարձ գնալուն որտեղից դու, դու դուրս չես գալու, գալու գիսվեք ու գեթերովս խնդրում եմ եւս մեկ անգամ առանադառնամ երկրի տիվ 1 ամբաստանյալի հայտարարություններին ինչի ասում Անբաստանյալ Քոչարյանը ասում է, որ գալով իշխանության մենք կերտելու ենք ավելի ուժեղ Հայաստան եւ ունենալու ենք արժանապատիվ քաղաքացիություն։ Անբաստանյալ Քոչարյան, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ձեր կառավարման տարիներին էր, որ Հայաստանի հանրապետության ինդերքը Ադգահաբար, ցանվում եք։ Ձեր կառավարման տարիներին էր, որ Հայաստանի հանրապետության ռազմավարական նշանակության խոշոր օբեկտները Գույք պարկի դիմաց զիջեցիք ձեր Շակերտներում ռազմավարական դաշնակից եւ մարդկային հարաբերություններում ընկեր ռուսաստանի դաշնությունը կամ նրա նախագահին եւ ի վերջո Ձեր կառավարման տարիներին էր որ նույն շուշին դուք դարձրել էիք բանակցությունների եւ այսպես մանրադրամի zdatchu կոչ իրաց ռուսերենով, ես ասեմ, zdatchu առարկա ու քիվեսում բանակցում էինք Ղարաբաղը փոխանակելու մեգրի հետ դավադիր ծրագրի շուրջ Անբաստանյալ Քոչարյան, ահա թե դու ինչ ես արել ար հասարակ Հայաստանի Հանրապետության ու նրա ժողովրդի համար։ Պրիվետ Ռոբի դեփ։ Հայքնի արդարայություն, որ թեւավոր խոսքի է վերածվել եւ թեւավոր խոսք է դարձել հայ հանրության շրջանում։ Խոսք, որի համար քո անվտանգության աշխատակիցները զուգարանում ծեծելով սպանեցին Պողոս Պողոսյանին։ Հավատացնում եմ քեսambastanyanial Kocharyan, որ հայ ժողովուրդը հայաստանի հանրապետության քաղաքացին այլևս փակել է քո այդ edge-ը, Արյունարբու կառավարման edge-ը եւ պատրաստ է, պատրաստում է քես անվերադարձ սուղարկել քերակատարողական հիմնարկ։ Ես մի առիթով ասել եմ, հիմա եւս կրկնում եմ, Ambastanyanial Kocharyan-ը Բոլոր երկրում ճակերտավոր օթոմ կախված լուրերի համազայն դավաճանները, որոնք հետ այլևս ընտրություններից հետո կապացուցվի նրանց դավաճան, դավաճանությունը, նրանք ունեն երկու ելք. Երկ, կամ բռնում են քայերակատարողական հիմնարկի ճանապարհը, կամ ինքնապ կամ փորում են իրենց գերեզմանափոսը։ Համբաստանյան Քոչարյանը, ժողովուրդ ջան, այսօրվա զրույցի ժամանակ Ինչ էր ասում։ Ասում է՝ մենք գալու ենք ավելի լավ Հայաստան կառուցելու։ Որևէ խոսք չկա այստեղ նոեմբերի 9-ին կնկված կամ ավելի ճիշտ նոեմբերի 9-ին ստորագրված տեղհերճակ հայտարարության տեքստի մասին։ Ինչի շուրջ 6 ամիս շարունակ, ինչպես Անբաստանյան Քոչարյանը ասել, «Բողազ էին պարտում ամբողջ հանրապետության փողոցներով»։ Դե տեսեք նոեմբերինն կապիտուլյան տիշանությունը ստորագրել է մի թուղթ, որ մենք լինեինք չենք ստորագրի, որ մենք կանգ այդ թուղթը կճղենք, կպատրենք, կցենք մի կողմ։ Այսօր ինչ է ասում Ամբաստանյան Քոչարյանը։ Այսօր Ամբաստանյան Քոչարյանը քաղաքական իմպոտենտ Նիկոլ Փաշինյանին ի՞նչ իր նորից իրաց բարապաշարով կասեմ։ Դարձել է คազիոլ ատպուշենի եւ Ներաշուշ կառուցելով այս ողջ Փարիսը փորձում է Փարիսը մաղցելով բարձրանալ ու տիրանալ իշխանությանը։ Ու խոսել արժանապատիվ խաղաղությունից։ Ամբաստանյալ Քոչարյան, մի գուսե հիմնավորեք կամ ավելի կոնկրետ ասեք, թե ինչ նկատի ունեք արժանապատիվ խաղաղություն ասելով։ Հայաստանի Հանրապետության герբը, զինանշանը Եր라գույնը Ռուսաստանի Դաշնությանը վերջնական զիջելը նկատի ունեք արժանապատիվ խաղաղություն ասելով։ Մեղրին Լաչինի հետ փոխանակելը նկատի ունեք արժանապատիվ խաղաղություն ասելով։ Թե բիզնեսմենների վրա ճնշումներ գործադրել ու դրա միջոցով իշխանության գալը նկատի ունեք։ Հիմա ես խոսում եմ փաստերով։ Ես բիզնեսմենն էր բարը հենց այնպես շարտահայտեցի։ Ես նկատի ունեմ վերջին մի քանի օրերին քո թիմի սակուլիկներին սակուլիկներին կրկնում եմ ովքեր հանապետության տարբեր քաղաքներում մասնավորապես Էջմիածնում Դիլիջանում Շամշադինում Ահաբեկում են գործարարներին, մարդկանց, ովքեր աշխատատեղեր են ապահովում Հանրապետության ներսում։ Ահաբեկում են եւ ասում են՝ գիտեք ինչ կա։ Շուտով։ Մեր քերոսը նույն ինքը, Անբաստանյան Քոչարյանը գալու է իշխանության։ Նայեք ձեր համար, ռոռի չլնի։ Ցիտում եմ, ժողովուրդ ջան, նրանց խոսքերը։ Ուրեմն քես եւ քո սակուլիկներին իդեպ սակուլիկներից ոմանք այս պահին նաեւ եւս ամբաստանյալի աթորին են նստած կոչ եմ անում սահմանները չանցնել եւ ուզում եմ նրանց հիշեցնել որ նրանց ամեն քայլափոխը թե ինձ թե ուրիշ ընկերներին թե առհասարակ ոչինչ այսօր գախտնի չի մնում գալիս եւ տեղ է հասնում ու չապու սահման մի անցեք Այլապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին կողք կրճելով ձեզ կտանի այնտեղ, որտեղ որ դուք պետք է լինեք, որտեղ որ դուք գնալու եք՝ վախ թե ուշ։ Սա ձեր ականջներին օղ արեք։ Հիմա Նիկոլ Փաշինյանին արդադարնամ։ Հայ Բարոյ Փաշինյան Կամ Փաշինյան Նիկոլ Հիմա այլևս այսպես Դու գոհ ես երկրում ստեղծված այս իրավիճակից։ Դու արասարակ, որ արտնանում ես, կամ հենց հիմա, որ քեզ զեկուցում են, կամ դու քո հերրախոսը որ թերթում ես, լրահոսը ու տեսնում ես, որ երկրի թիվ 1 ամբաստանյալը վերացել է անդիմադիր գործիչ Ռոբերտ Քոչարյանի։ Դու գոհ ես իրավիճակից։ 22, 23, 23, 24, 24, 24, 24, 2.5 տարի 3 տարի շարունակ կոկորդս պատռվեց ասելով որ երկրում հաստատ է քարթարություն երկրում արդարադատության մտնոլորտ չկա ցայն bárbaro անապատի որևէ մեկդ ուշադրություն չդարձրեցիք որևէ մեկդ քայլեր չիրականացրեցիք դեմ չեմ ես արդարության համար պիտի ասեմ որ հեղափոխությունը որը ես եմ արել, որը դու ես արել, ժողովուրդ ջան, ձեզանից յուրakanchur է փոխության կերտողնա։ ጻֆիքսեք։ Որևէ մեկը Նիկոլ Փաշինյան, կարճահասակ Սերժիկ Սարգսյան, Անբաստանյան Քոչարյան։ Այլևս այս երկուսի հետ հանցavor dashin կնքած Լևոն Տեր-Պետրոսյան, որևէ մեկը ձեր փոխարեն է փոխությունը չի արել։ Ու ես որ 2.5 տարի շարունակ ժողովուրդը կոկորթեի պատրում ասում է ժողովուրդ տեր եղեք հերապոխությանը այս օրվա համար էի ասում։ Մարտիկ կային նույն ձեր շարքերում, ովքեր ժամանակին ինձ ասում էին դե թողեք թողներ վարչապետն աշխատի։ Դե թողեցինք ձեր վարչապետը, մեր բոլորի վարչապետը աշխատեց, որովհետև եսին կսել զայն եմ տվել նրան։ Թողեցինք աշխատեց, տեսեք արդյունքը։ Այո։ Ընտրություններին մնաց շատ քիչ ժամանակ այո այդ ընտրությունների ժամանակ հայաստանի հանրապետության քաղաքացին պիտի որոշի իր ապագան եւ դու հայաստանի հանրապետության քաղաքացի ինքդ որոշի ապագան տեսնում ես ամբաստանյալ քոչարյանի կամ አልբանացի քոչարյանի հետ ապագան տեսնում ես քաղաքական իմպոտենտ Երեք տարվա կառավարումը ցախողած Քոչարյան Ռոբերտի նման հանցագործին ընդիմադիր գործիչ կերտած Նիկոլ Փաշինյանի հետ թե այլևս երրորդ ուժի, երրորդ เบվերի հետ առիցից օկտվելով եւս մեկ անգամ կոչ եմ անում այն ուժերին, այն անհատներին, որոնց ես իմ նախքին ուղիղ եթերի ընթացքում դիմել եմ արագացեք եւ այս երկու բևերների դեմ պետք է պայքարել ստեղծելով երրորդ չեզոք բևերը որը գալով իշխանության թե նախկին թե ներկա բոլորին ցույց է տալու իրենց տեղը նախկինները պիտի իրենց նախկինում կատարված հանցագործությունների համար հատի քատիք պատասխան տան ներկաները նախկիների կատարած հանցագործությունները հանցավոր դիտավորությամբ կոծկելու համար պիտի պատասխան տան ու այդ դաշինքը պիտի այս ընտրություններում լինի որոշող ընտրությունների յելքը ժողովուրդ ջան խնդրում եմ մի հիաստափվեք ձեր մեջքան մարդիկ ես նկատում եմ շփվում եմ շատ ձեզ հետ դուք չգիտեմ ինչու կոտրվել եք հիաստափվել եք ոչ մի արտառոց բան տեղի չունեցել հանցագործը դուրս է եկել եւ իր թալանու կատարած հանցագործությունները հեղած արյունը փորձում է այսպես ընտրություններում հաղթելու միջոցով իշխանության գալու միջոցով կոծկել իսկ ներքա իմպոտենտների իշխանությունը քաղաքական իմպոտենտների իշխանությունը ձգտում է վերարտադրվել ու այս իրավիճակում պետք է երկուսին էլ Գնահատական տանկ մենք, ոլորս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս։ Գնալով ընդրատեղամաս, ընդրախցիկում մենք եւ մեր խիղճը չպ պիտի լինի։ Իհեք ճարաբաստիկ 5000 դրամ կաշարկները, 10000 դրամի կաշարկները, պարկով ալյուրները եւ ակամայից, եթե որ այդ ամենը հիշում եք, հիշեք 2016 թվականի քառորդիա պատերազմը մեր Սուրբ նահատակներին։ Ինչեք 2020 թվականի 44-օրյա պատերազմը եւ Սուրբ նահատակներին։ Ու ամեն մեկը ծեր ծեր խղճի առաջ հաշիվ տվեք ու դիտակցեք, որ ծեր կեղտոտ 5000-ներն ու 10000-ները 10 բերեցին Եռաբլուրի մեծացմանը։ Բերեցին 4000-ից ավել հայրթիների զոհվելուն։ Ինչև դուք սա չգիտակցեք, հավատացնում եմ ձեզ, մենք որևէ լավ բանի չենք ասնելու։ Ես սա ուղակի հավատացնում եմ ձեզ ու ինչ կուսեմ ես այս ամենը ասելով ձեզ խնդրել, որ հերո մնացեք բոլոր տեսակի դես, ինտракաշարքներից։ Եթե դուք ահաբեկում են, վախեցնում են Եվ դուք ինքներդ էլ վախի մտողություն կամ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով չեք ուզում բարձրաձայնել, խնդրում եմ ձեզ։ Ուղարկեք իմ իմեջին, ես գաղտիությունը 100%-ով երաշխավորում եմ։ Ուղարկեք, ես հրաπαրակեմ։ Ես բարձրաձայնեմ։ Ու ցա մեզ համար պատմական մի ժամանակաշրջան է ու մենք պիտի արդիներ հետո սերունդների առաջ կարողանանք པարզ աչքերով ու պարզ ճակատով կանգնել ու հաշվետվություն տալ սերունդներին թե ինչ պետություն ենք իդենց շարանգում։ Ռոբա սերժական հանցագործների իշխանությամբ պետություն, որը տանելու է երկիրը, այլևս անդառնալի օրեն կորցանման, թե իրականում ժողովրդի վստահությունը վայելած իշխանության եկած բայց ամենայն դեպս ժողովրդին թիկունքից ամենամեծ հարվածը տված իշխանության Նիկոլ Փաշինյանի դեմքով։ Այսքանն էի ուզում ասել իրանանում Քոչարյան Ռոբերտի կողմնակիցներին, եթե գտնվեն այդ պիսիք, 10 հոգու Էսպահին ես եսպես ես ուղի եթերով, պաշտոնապես հրավիրում եմ ուղիղ եթերում բանավեճի։ Ես միայնակ դուք 10 հոկով եկեք բանավիճենք ես ոչ ամբաստանյալ քոչարյանի կողմից եմ ոչэл առավել եւս ամբաստանյալ քոչարյանին <th>շապատած եւ ժավելաջերով հանդապն պետության եւ ցույց տալու որ ամբաստանյալ Քոչարյանը կամ հանցագործ Քոչարյանը գա իշխանության պատրաստեն բանավեճի դուք 10 հոկով ես միայնակ եթե գտնվեն այդպիսի 10ը արձագանքեք ֆորմատը ժամը տեղը պայմանավորվենք եւ դուրս կանց հայ հանրության առաջ եւ խոսենք բանավեճենք Շնորակալ եմ ժողովուրդ ջան ուշադրության համար ուղիղ եթերովս սկսվեց կլինեմ մաքսիմալ ակտիվ 42 օր է այլևս մնացել ընտրություներին հուսով եմ դաշինքը որը որ ես նախանշել եմ որի համար ես դիմել եմ քաղաքական անհատներին քաղաքական ուժերին կարձագանք են մասնավորապես կոչը